צריכה אחר, תארה? צריכה אחר, תארה? Tang, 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 I'm burning up, sure. Հատված ինը շնչիր, կարազ լևի էթ աս։ Ասի վերևը, վերևը։ Համի վերևը ջուր են տալի, չէ։ Մեջտեղնա։ Vali sahbe. Şada su kere bu. Kere bu ma eli aha. Vay mamuç. Չէ օգտագործեմ, միչև եմ չես ընդա։ Չոտկի ունեցել են։ Երկին ամար։ Հա, չոտկի ունեցել են, էլ, հա։ Տեղ կա այդում ես չկա։ Տեղ, տակը։ Թե ուզում ասեմ, ժողովուրդն էլ ստեղի աշխատողներն են, էլի բանարը։ Thank you.
Tan khmi. Sag ja, Narek, mal kurz weg. Hört doch.
Կիսլարոտ ստեղ չի։ Եսա, ես։ Ես դե ուշ տան ենք քաշ։ Ինձ էլ տվեք, էլի ծուխի մեջ կորան։ Քաշի, քաշի։ Տանջվակ։ Բայ, բայ, բայց ես խետ կեսին ես սենց կեսին ես սենց չորերը։ Իմը սենց ա։ Այսենք ես էլի տարնա եսի։ Ասենք հասնեք, վուլ ու վոլի վուլ է։ Չայլացար, ես որ կետաս լևի։